de vele hazırın da hedus 68 թվականին Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր լեգենդար շեփորահար Հայկազ Մեսիյանի կողմից։ Նվագախումբը հանդես է եկել բազմաժանր ծրագրերով դառնալով հայկական և արտասահմանյան փողային արվեստի լավագույն նմուշների տարածողն ու միակ պրոպագանդովը։ Նվագախմբի հետ ելույթ են ունեցել բազմաթիվ անվանի արվեստագետներ՝ Գոհար Գասպարյանը, Ժան Տերբերգերյանը, Գոհար Գալաչյանը, Բորիս Աֆանասևը, Վալերի Բատաշովը, Գյորգի Օրվիդը և ուրիշներ։ Ժամանակին Արամ Խաչատրյանն ու Արնոր Բաբաջանյանը ողջունել են նվագախմբի ծնունդը։ Մեծ կարևորություն են տվել խորհրդային միությունում միակը հանդիսացող փողային ոչ զինվորական նվագախմբի գոյությանը, բարձրին գնահատել նվագախմբի պրոֆեսիոնալիզմը։ Նվագախումբը համերգներով հանդես է եկել Բուլղարիայում, Լեհաստանում, Չեխոսլովակիայում, Գերմանիայում, Էստոնիայում, Լյուքսեմբուրգում և այլուր։ 1977 թվականին Չեխիայի Կոլին քաղաքում կայացած Ոսկե Շեփոր փառատոն մրցույթին արժանացել է ոսկե մեդալի։ 1985 թվականին Լյուքսեմբուրգում կայացած փողային նվագախմբերի միջազգային մրցույթ փառատոնին, որին մասնակցում էին փողային նվագախմբեր 52 երկրներից, նվագախումբն նշանակել է ոսկե մեդալի և դիպլոմի Թաքուհու կողմից։ Երկուհազարդվականից նվագախմբի գեղարվեստական պեկավարը և գլխավոր դիրիժորն է նախկինում նույն նվագախմբի մենակատար շեփորահար, անդրկովկասյան մրցույթի դափնեկիր, վաստակաշատ մանկավար, երկար տարիներ պետական ֆիլհարմոնիկ նվագախմբի երաժիշտ, Երևանի պետական կոնսերվատորիայի դիրիժորական բաժնի շրջանավարտ Հայկ Հովակիմյանը։ Ութ տարիների ընթացքում նվագախումբը նոր ուժով ու երանդով ստեղծագործական ծավալուն գործունեություն է ցուցաբերում։ Հանդես է գալիս բազմաժանր ազգային, հոգևոր, դասական, ժամանակակից ժանրերում։ Մասնակցել է Հանրապետությունում տեղի ունեցող բազմաթիվ միջոցառումներին, բարձրաճաշակ փողային երաժշտություն մատուցելով ընկնդիրներին։ Նվագախումբը համերգներով հանդես է եկել նաև ծերանոցներում, մանկապարտեզներում, դպրոցներում, մասնակցել պետական միջոցառումներին, կազմակերպել և անցկացրել հայ անվանի կոմպոզիտորների մեծարման երեկոներ։ 2003 թվականին Արամ Խաչատրյանի 100-ամյակի նվիրված միջոցառումների շրջանակներում նվագախումբը հանդես է եկել համերգներով, կատարվել են ձայնագրություններ հանրային հեռուստատեսության պատվերով։
2003 թվականի աշնանը նշվեց հայ երգահան Նորայր Գրիգորյանի ստեղծագործական երեկոն։ Հնչեցին հայ ոգևոր երաժշտության գոհարներ փոխադրած հողային վագախմբի համար, ինչը մեծ նորամուծություն էր հողային արվեստում։ 2007 թվականին կայացավ կոմպոզիտոր Ռոբերտ Պետրոսյանի հեղինակային երեկոն նվիրված նրա 71-ին։ 2007 թվականի նոյեմբերի 3-ին վագախումբը մեծ շքով նշեց հայազգի նվիրյալ կոմպոզիտոր և դիրիժոր Լորիս Չքնավուրյանի 70-ամյա հոբելյանը, կատարելով նրա սիմֆոնիկ ստեղծագործությունները փոխադրած փողային վագախումբի համար, փոխադրումն ու գործիքավորումը Հայկ Գուլակյանի։ Թվականի համերգի կայացման իր բարձր հովանավորությունն ու աջակցությունն են ցուցաբերել Հայաստանի Հանրապետության վարչապետ Սերժ Սարգսյանը և ոգևոր մշակութային վերածնունդ հիմնադրամը։ Այսօր նրանում է վաստակաշատ երաժիշտ Հայկաս Մեսիեյանի ստեղծած Հարավանցովի անցած մեծ վաստակ ձեռք բերած վագախմբի բեմական գործունեության 45-ամյա դարը, որի կազմում աշխատում են փորձավոր երաժիշտներ, կոնսերվատորիայի դասախոսներ, մանկավարժներ, նաև բազմաթիվ տաղանդավոր երիտասարդ երաժիշտներ։ Thank you.